քիչ առաջ պարոն Վարդանյանը հայտարարեց, որ ձեր անցկացրած երթի մասնակիցների թիվը խոսում էր այն մասին, որ իսկապես գնաճը այդքան էլ սարսափելի չէ, ինչպես նաև վարչապետն էր նշել, ու նաև ասաց, որ ջորին հրելով հրապարակ հասցնելը այդքան էլ կրեատիվ մոտեցում չէր ձեր կողմից, ինչպես կարծագանք եք։ Սկսենք երևի հարցի վերջից, դաշնակցության կողմից ավելի կրեատիվ որևէ նախաձեռնություն վերջին 125 տարում չենք տեսել, կարծում եմ։ Իսկ ինչ վերաբերվում է թանկացումներին, թանկացումները իրոք այն տեմպերը ունեն, որի մասին մենք խոսում ենք, և սրա ապացույցը ձեզնից յուրաքանչյուրը, մեզնից յուրաքանչյուրը ամենօր տեսնում է, հա։ Եվ իզուր չի մեր, որ մենք երթը դրել ենք ամսի 5-ին, սա նաև մեկ բացի խորհրդարանում նախաձեռնությամբ հանդես գալու և այլի ժամանակահատվածից նաև կարևոր մի այլ փաստ կա. Մարդիկ ստանալու են աշխատավարձներ հունվարի և ստանալու են պակաս աշխատավարձներ, նվազած աշխատավարձներ, և նաև հունվարի վերջ հասկանալու են, որ այն գումարը, որ տնտեսել էին, այսպես ասած, ամանորյա գնումներից և թողուբոհից չի հերիքելու մինչև ամսով վերջ։ Եվ մենք սպասում ենք, որ փետրվարի 5-ին մի քանի անգամ ավելի շատ մարդ է լինելու մեր երթին, միջոցառման, այսպես ասած, և անկախ նրանից ինչ են ասում վարչապետը կամ այլ քաղաքական գործիչը, դուք ամեն մեկ այդ քաղաքացի եք, ձեր մաշկի վրա այդ ամենը զգում եք, ամեն օր խանութ մտնելուց ինչ-որ ապրանք թանկացած է արդեն։